Մեր շուրջը քանի հոգի արդեն այս քանի օր է բան են հետաքրքրված են թե ես քերակին ունեմ կամ ոչ։ Տիկին Ղազարյան, արդեն քանի օր է տեսնում ենք, այսպես փոխհրաձգություն է իշխանական ու հոգևոր ներկայացուցիչների միջև։ Հոգևորականներից հայտարարություններով առավել ակտիվ է Միքայել Աճապահյանը, երեկ հայտարարել է անդրադառնալով վարչապետի հայտնի ստատուսին, անդրադարձ է արել, թե ինչու վարչապետը անուն չի տվել, գրել է պարզապես սրբազան, այնտեղ մտահոգություն է հայտնել, որ բոլորը իրենից հետաքրքրվում են քեռակին ունի թե չէ։ Այսինքն փաստացի իրենք չեն հերքում այդ տեղեկությունները կուսակրոնության հետ կապված, փոխարենը օրինակ մտահոգվում են, թե ինչի անուն չկար։ Բոլորին, ովքեր խոսում են, դուք տեսակ երեք նաև Գարեգինն էր հայտարարություն տարածել իր այսպես շքախումբով հավաքվել եւ մտահոգված այսպես ասած հայտարարություններ տարածել, կապելով շատ այլ բաների հետ տվյալ հայտարարությունները եւ այն ամենը, ինչի մասին մենք խոսում ենք, բայց իրականում ես ուզում եմ, որ հատկապես առանձնացվի, թե ինչի մասին է խոսքը ոչ թե հայ առաքելական եկեղեցու մասին է, այլ հիմնականում հայ առաքելական եկեղեցում իրենց բարձր սրբազան դասած, այսպես ասած, մարդկանց մասին է խոսքը, եւ եթե փաստացի ուզում են հասկանան ով է այդ անձը, ում մասին է խոսացվել, ես կարծում եմ, որ վստահաբար իրենք իրանց մեջ հենց այդ մարդն էլ, այսպես ասած, ճակերտավոր սրբազանը ինքը գիտի, որ իր մասին է խոսքը եւ այստեղ միամիտ ձևանալ եւ ցույց տալ, թե մենք չգիտենք, փաստեր չկա կամ ինչ որ բան, ես վստահ եմ, որ բոլորը գիտեն եւ առհասարակ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի գիտի, թե յուրաքանչյուր ոք ով է, ինչ է, ինչով է զբաղված, մենք փոքր երկիր ենք, բոլորս միմյանց ճանաչում ենք։ Երկար ժամանակ բոլորս լռել են ու չենք բարձրաձայնել, թե օրինակ տվյալ հոգևոր հայրերից ով ինչով է զբաղված եւ պետք է ասեմ, որ մենք նաեւ ունենք շատ առաքինի նորմալ եկեղեցականներ, որոնց երբեք պետք չի խառնել մյուսների հետ եւ բնավ այդպես չի իրականությունը եւ եկեղեցուն եւս թիրախավորել ու փորձել մեզ մեղադրել բոլորից, որ եկեղեցուն ենք թիրախավորում, դա սխալ է ու միտում կա այստեղ անելու, որովհետեւ շատ լրագրողներ հենց այդպես են հարցով ուղում, թե իբրև թե մենք թիրախավորում ենք եկեղեցին, բայց նման բան իրականում չկա ու բոլորն շատ լավ գիտեն, հենց տվյալ սրբազանը վստահաբար գիտի, բայց որևէ մեկի կողմից դեռ այսքան ժամանակ այդ փաստը չի հերքվել, ինչպես նաև չի հերքվել, որ կաթողիկոսը եւս կուսակրոն չէ։ Աճապահյանը նաև անդրադարձել էր Մարմարաշենի քահանայի արված հայտարարությանը, որ ասել էր, թե հետևելու է, ով է մուտք գործում եկեղեցի, արգելելու է իշխանական գաղափարախոսություն մարդկանց մուտքը, Աճապահյանն էլ կարծիք է հայտնում, որ այո, եկեղեցին հանրային տարածք չէ ու իրավունք ունեն արգելելու ցանկացած մարդու մուտքը, սա ոնց կմեկնաբանեք։ Իրականում եկեղեցին իրանցը չէ եւ իրապես որևէ մեկը չի կարող որևէ հավատավոր անձի արգելել մտնել եկեղեցի եւ ես իրապես զարմացած եմ Մարմաշենի վանական ներկայացուցիչի այսպես խոսքից, որովհետեւ ապշելու բան է, որովհետեւ այն տպավորությունը, որ դուք մենք բոլորս մեր մեջ այսպես ունենք այն կարծրատիպերը, որ ունենք եկեղեցականի հանդեպ, կարծես ամբողջումից հենց իրենք են կոտրում ու անցյալ տարվանից երբ սկսեցին քաղաքական դաշտ մտնել եւ սրբազան շարժում, սրբազան իրենց ասած սրբազաններից մեկին էլ ուղղորդեցին քաղաքական կյանքով ապրել, այդտեղից արդեն կարծրատիպերը ավելի շատ կոտրվեցին եւ մինչեւ այս եթե որևէ մեկը այդ ամեն ինչի մասին չէր խոսում, հիմա սկսեցինք բոլորս արդեն ուշադիր լինել եւ դա պետք է իրանց չզարմացնի, որովհետեւ իրանք էլ եթե մտել են քաղաքական դաշտ, պետք է քաղաքական այսպիսի շահարկումների իրենք էլ բան լինեն, պատրաստ լինեն, եթե իրենք խոսեին իրենց հոգևոր դիրքից, գուցե եւ այս ամեն ինչը այսպես չավարտվեր, կարծում եմ խնդիրների մասին խոսելուց պետք չէ այսպես իրար խառնվել, այլ պետք է հասկանալ իրապես իրանք ինչ են արել ու պետք է ճշմարտությունը լսելիս չցնցվեն, այլ ճշմարտությունը լսելիս ընդունեն, որ դա իրապես ճշմարտություն է եւ հենց իրենց կողքի հոգևորականները իրենց պատիվը չստվերելու համար փորձեն իրենց մեջից մաքրել նման անձանց։ Այսինքն այս հայտարարությունով տպավորություն է ստեղծվում, որ որոշ հոգևորականներ փորձում են սեփականաշնորհել եկեղեցին։ Հնարավոր է, որ օրինակ մենք տեսնենք նաև այսպես ախրանաներ, եկեղեցու տարածքում, որ կհսկեն ինչ որ անձանց մուտքը կարգել են ու նման հայտարարություններով հոգևորականները արդյոք չեն բաժանում հասարակությանը տարբեր շերտերի, որի մեջ մեղադրում էին հենց իշխանության ներկայացուցիչներին։ Դժվար է նման խոսույթով անձին
հոգևորական անվանել, որովհետև հենց կարդում ես, քեզ թվում է ինչ-որ ենթամշակույթ ունեցող անձի գրառում է կոնկրետ, ապշած եմ մնացել ճիշտ ասած կարդալուց, հետո սկսել եմ այլևս իրենցից որևէ մեկից որևէ բանից չզարմանալ։ Իհարկե հնարավոր չի, իհարկե իրենք իրավունքը դրա չունեն եւ վստահաբար եթե փորձեն պառակտուն մտցնեն, ավելի շատ իրենց են վնասելու, քան ժողովրդից որևէ մեկին կփորձեն արգելել եկեղեցի մտնել։ Ես ուղղակի մեր հայրենակիցներին, մեր բոլորին ուզում եմ կոչ անել, իրականում ուշադիր լինեն այն բոլոր հայտարարություններին, որ արվում են, որովհետեւ միտումնավոր որոշ ընդդիմադիր կողմերից փորձում են ցույց տալ, թե իբրև մենք թիրախավորում ենք հայ առաքելական եկեղեցին, բայց մենք պետք է հստակ գիտակցենք, որ ոչ թե եկեղեցին ուզում ենք թիրախավորել, այլ ընդհակառակը եկեղեցին ուզում ենք մաքրել ոչ հավատացյալներից, որոնք այսպես սքեմի տակ մտած փորձում են իրենց ցույց տալ որպես հոգևոր հայրեր, ինչը իրականում իրականությունից բավականին հեռու է ու եկեղեցին մաքրելու այլ ճանապարհ չի մնում, քան հենց դրա այդ խնդիրների մասին խոսել եւ փորձել այդ ճանապարհով առաջ գնալ։ Դուք էլ ձեր խոսքում նշեցիք, որ եկեղեցին եւ հոգևորականներին պետք է տարանջատել, բայց որոշ հոգևորականներ հիմա թեման պտտում են ամբողջ եկեղեցու վրա, մինչդեռ այս բոլոր խոսակցությունները հենց առանձին հոգևորականների մասին է, հա, ինչու են նման կերպ մեկնաբանում։ Դե տեսեք, մենք ամեն ինչի մասին ուզում ենք խոսենք, որպեսզի կարողանանք այդ խնդիրը լուծենք, ցանկացած հարցի շուրջ փորձում են ավելի գլոբալացնել եւ քաղաքական երանգներ տալ, սա էլ է հերթական շարքից է եւ մենք հստակ խոսում ենք այս կամ այն հոգևորականի, այս կամ այն սրբազանի, կաթողիկոսի թույլտվությամբ այդ ամեն ինչի իրականացման մասին, մարդիկ խոսում են եկեղեցուն թիրախավորելու մասին եւ երբեմն մեր հայրենակիցների մոտ թույլ կարծիք կարող է ձևավորվել այս առումով եւ հաճախակի ես պետք է ասեմ, եթե եկեղեցին այսքան ժամանակ իր տեղում լինել, ինձ թվում է նույնիսկ այդ կրոնական կազմակերպությունները, որոնք եթե չեմ սխալվում 50-ից ավել կրոնական կազմակերպություններ կային Հայաստանում, դրանք չէին լինի, ավաղ այսքան ժամանակ եկեղեցին իր դերում ու տեղում չի եղել ու այդ ամեն ինչը եղել է հենց այս կաթողիկոսի իշխանության օրոք եւ այստեղ մտածելու տեղիք է տալիս արդյոք ճիշտ ենք շարժվում, արդյոք իրենք ճիշտ վիճակում են, արդյոք մեր եկեղեցին իր ճիշտ տեղում եւ դերում է, ել չասեմ, որ քաղաքական դաշտ մտնել ու փորձել քաղաքական ինչ-որ վերլուծություններ անել, փորձել ինչ-որ վարչապետ փոխել եւ այլն, ինչին ականատես ենք եղել վերջերս ու դեռ շարունակում են նման կերպով գրոհել իշխանություններին վրա գրոհել։ Մենք այնպես չէ որ պատասխան ենք տալիս այս ամեն ինչին, ուզում եմ դա էլ ճիշտ հասկանանք, ուղղակի եկել է ժամանակը, որ ամեն ինչի մասին ճիշտ խոսենք եւ իրապես զգանք այն ամեն ինչը, ինչում ապրում ենք, որտեղ ապրում ենք եւ ինչի մասին խոսում ենք։ Տիկին Ղազարյան, վարչապետը այսօր էլ անդրադարձել էր կաթողիկոսի զավակ ունենալու մասին լուրերին, խոսակցությանը Մայրաթոռի տարած հայտարարությունում կարծես որևէ խոսք չկար, հերքում չկար այդ լուրերին։ Դուք ինչ տպավորություն ստացաք ընդհանրապես Մայրաթոռի հայտարարությունից։ Մայրաթոռի հայտարարությունը թեպետ փորձում էր ցույց տալ, որ քաղաքական չի, բայց ամեն դեպքում քաղաքական նկրտումներ ուներ, փորձում էին այսպես ասած իրենցից մեզ ասել, որ մենք գործ չունենք, այսպես ասած եկեղեցում կատարվող իրադարձություններից եւ այլն, փորձում էին տարբեր այլ անհայտ հայտարարություններ դրա մեջ ներառել, բայց այնուամենայնիվ այո ճիշտ եք նշում, որ ամեն դեպքում ոչ երգում են առաջին ստատուսի էությունը, ոչ երգում են կաթողիկոսի կուսակրոն լինելու փաստը ոչ մի կերպ չի հերքվում եւ եթե ժողովրդին փաստ է հարկավոր, հենց դրանից ավել փաստ հնարավոր չէ ունենալ, որ մարդիկ իրականում չեն էլ հերքում այդ ամեն ինչը, բայց չեմ հասկանում ինչի համար են փորձում այս ամեն ինչը պտտել, այսինքն հասկանում եմ էլի քաղաքական նկարտումներով, չնայած որ համեմում են որոշակի այսպես եկեղեցական խոսույթով։ Եվ ըստ ձեզ եկեղեցին 2026 թվականի ընտրություններում այսպես ակտիվ մասնակցություն կունենա ու կպաշտպանի հայտնի ուժերին, որոնց հետ կարելի է ասել ասոցացվում են, հա։ Դե տեսեք, իրենց ասոցացվել այդ հայտնի ուժերի հետ ոչ մի կերպ թաքցված չի եւ ես կարծում եմ, որ այս դեպքում եւս քանի որ սկսել են ինչ-որ մի պայքար, ինչ որ մի կերպ չեն փորձի այսպես թաքնվել եւ ի հայտ կգան, բայց ես ձեզ ասեմ, ես շատ եմ ցավում, որ այս ամեն ինչը եղավ, որովհետեւ
վերջերս ավելի շատ ուզում էինք, որ եկեղեցու դերը ավելի բարձրանար եւ այլն, բայց վերջերս իրենց գործողությունների պատճառով եկեղեցու դերը ավելի են նվաստացնում, ինչը որ ցավալի է իմ համար, որովհետեւ ելի եմ ասում, կան հոգեվոր հայրեր, որոնք իրենք արժանի են ու հետևորդներ ունեն ու հավատացյալներ ունեն, որոնք հետևում են իրանց, հիմա արդեն մարդ եկեղեցի մտնելուց, եթե չի ճանաչում տվյալ անձին, վստահ չի լինի ում հետ գործ ունի եւ արդյոք այն պատվիրանները, որոնք որ Աստծուց թելադրված այդ մարդը պահում է, թե չէ, որ մի բան էլ կարողանա խորհուրդ տալ կամ իր օրինակով օրինակ ծառայել, խնդիրը սրանում է, որ փորձում ենք հավատը հոգեվոր հայրերի նկատմամբ ընդհանուր առմամբ։ Ոնց եք պատկերացնում այս քննարկումների ավարտը կամ շարունակությունը։ Իրենց հարթարարությունում ասում էին, որ կաթողիկոսը ազգընտիր կաթողիկոս է։ Իրականում ես չգիտեմ, որ մի ազգն է իրան ընտրել, որպեսզի նա դառնա ազգընտիր, որովհետև ես չեմ հիշում որևէ մի տեղ, որ կաթողիկոս այցելած լինի, ինչ որ մոտեցած լինի, յուղացիների հետ շփված լինի, առհասարակ սկսել են ապրել, այսպես ասած, չինովնիկի կյանքով եւ առհասարակ տեղյակ չեն ինչ է կատարվում երկրում, ինչքանով են իրանք ընդունելի եւ ինչքանով են մարդիկ իրանք հետևորդները։ Մենք լիքը դժվար ժամանակներ ենք ապրել եւ այդ ժամանակներում եկեղեցու այսպես աջակցությունը որպես այդպեսին չենք զգացել, հատկապես կաթողիկոսի աջակցությունը այս ընթացքում կոնկրետ ես չեմ տեսել, չեմ կարողանում մտաբերել որևէ մի ընթացքում իր ներկայությունը։ Այնպես որ այս առումով ես կարծում եմ ժողովրդի պետք է լսեն ժողովրդին, պետք է տեսնեն իրապես ժողովրդի համար այդ մարդը ընդունելի է թե ոչ եւ իրենք էլ իրենց որոշումը կայացնեն։ Կարծում եմ, որ լեգիտիմության խնդիր ունի։